Մեր այս հրատապ ասուլիսի հրավիրման նպատակը այն է, որ մենք նաև հրապարակային ու նաև թղթային տեսքով հրավիրում ենք երկու խմբակցությունների անունից այն բոլոր երկրների դեսպաններին, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում իրականացնում են այսպես կոչված բարեփոխումների ֆինանսավորում, ծրագրեր են հաստատել ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության, իրավունքի գերակայության և իրավական պետության ուղղությամբ։ Հրավիրելու ենք փակ հանդիպման, որպեսզի անկաշկանդ նաև զրույց լինի և ուզում ենք նաև իրենցից ստանալ շատ հստակ հարցի պատասխան։ Արդյոք իրենց կողմից ֆինանսավորվող բարեփոխումների այս ծրագրի վերջնարդյունքը ոստիկանապետության հաստատումն է իր բոլոր դրսևորումներով, քաղ բանտարկյալներից սկսած, ավարտված պարզ քաղաքացիներին ուղղակի բռնության ենթարկելու գործիկակազմը լիարժեք գործադրելով։ Ինչու է կարևոր նաև, որ մենք հիմա այս հանդիպումները ունենանք, որովհետև մեր բազմաթիվ, մեր գործընկերների, նկատում երկու խմբակցությունների գործընկերների միջազգային հանդիպումներում տպավորություն է, որ այս ներկայացուցիչները, այս մարդիկ ուղղակի չեն տիրապետում Հայաստանում ստեղծված վիճակին, կամ առնվազն կեղծ լուրերի տակ են, որոնք այս իշխանությունները ամենատարբեր իրենց և իրենց սատելիտների միջոցով փորձում են փոխանցել այս մարմինների։ Կարծում եմ անվանումներին առանձին կանդրադառնանք, խնդրեմ։ Ո՞նք կարելի հարցնել։ Չէ, Արուն Աբրամյանը լրացնելով գործընկերոջս, նաև ուզում եմ հետևյալի մասին ասել։ Ինչ է մեզ այս պահին անհրաժեշտ, եթե շատ պարզ լեզվով խոսենք, հիմա տարիներ շարունակ տարբեր երկրներ, միջազգային կառույցներ բազմաթիվ ծրագրեր իրականացրել, որոնց նպատակը ըստ հայտարարվածի եղել է Հայաստանում ժողովրդավարության զարգացումը, օրենքի գերակայության ապահովումը, մարդու իրավունքների հետ կապված հարցերը և այլն։ Հիմա մենք ուզում ենք շատ հստակ հասկանալ, որ հատկապես այն հայտարարությունների համատեքստում, որ թեև իրերը, այսպես ասեմ, իրենց անուններով շատ ժամանակ չեն անվանվում, բայց նաև որոշակի զեկույցներում, հատկապես վերջին շրջանում, որոշակի արձանագրություններ կան մեր երկրում բռնաճնշումների, ոստիկանական գործողությունների մասով։ Հիմա ուզում ենք մենք հակ քննարկման շրջանակներում, որպեսզի չշահարկվի, որ որոշակի շոուի էլեմենտներ կան, մենք ուզում ենք առարկայական քննարկում անցկացնենք, հասկանալու համար, որ այն, ինչ որ դուք եք ներկայացնում կամ պատկերացնում եք, սա է այն, ինչ որ մենք այսօր ունենք հայաստանյան իրականության մեջ, որպեսզի չստացվի այնպես, որ մի իրավիճակում ես լրացուցիչ հարցեր տան, ասենք գիտեք, կային հարցեր, որոնք միջևերջ մենք չենք տիրապետել, դուք խորհրդանական ընդդիմություն եք, դուք ձեր մանդատից ելնելով շատ ավելին իմացել եք, բայց մեզ տեղյակ չեք պահել և այլն։ Եվ կրկնում եմ, մեր այս հանդիպման հրավերը փակ քննարկման ֆորմատով կրկնում եմ, նպատակ ունի ըստ էության ճշգրտելու մոտեցումները մեր և իրականում հասկանալու, թե առարկայական առումով ինչպիսի պատկերացումներ ունեն այդ կառույցները կամ այդ երկրները Հայաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ և հասկանալու, արդյոք նպատակները, որոնց մասին հայտարվում են, համապատասխանում են այսօրվա իրադրության հետ։ Եվ ո՞ր կառույցներին են, ո՞ր երկրների դեսպաններին են ուղարկվել այդ հրավերները։ Այս չեպազրույցից հետո մենք պատրաստում ենք մեր համատեղ նամակը ուղղելու այդ կառույցներին և այդ երկրներին։ Դրանք հիմնականում այն երկրներն են, որոնք և հայտարարություններով, և կոնկրետ ծրագրերի միջոցով իմ թվարկած ուղղություններով ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, օրենքի գերակայություն և այլն այս տարին ընթացքում իրականացել և իրականացնում են ծրագրեր, սկսած ԵՄ պատվիրակության ղեկավարին, Եվրախորհուրդ, այստեղ նաև հիմնական են երկրներ Միացյալ Նահանգներն են, Ֆրանսիան են, Գերմանիան են, Մեծ Բրիտանիան են։ Իհարկե մենք պատրաստ ենք նաև շատ ավելի լայն համատեքստում սա իրականացնելու, բայց ես մեծ առումով թվարկեցի այն երկրները, որոնք այս ընթացքում նաև հանրային միջոցներով
իրազեկել են եւ նաեւ այս մասով որոշակի պարզաբանումներ եւ հայտարարություններ արել են։ Դուք ժամկետները չնշեցիք, պարոն Աբրահամյան։ Ժամկետների հետ կապված ասեմ հետեւյալը, բնականաբար քանի որ մենք նամակ ենք ուղղելու եւ կա որոշակի տեխնիկական մաս, ժամեր, օրեր չժգրտելու առումով, մեր երկու խմբակցությունները կարծում եմ որ սա պետք է հնարավորինս հրատապ, այսինքն հնարավորինս մոտ ժամանակում, բայց բնականաբար տեխնիկական որոշակի հարցերից ելնելով մենք փորձենք ճշգրտել եւ հնարավորինս մոտ ժամանակում այդ փակ քննարկումը կազմակերպել։ Այսինքն այսօրվա հարց չէ, ճիշտ եմ հարցը։ Տեսեք, իրականում ցավ պատճառը այս ձեռնարկումն է։ Իրականում արդյոք իրանցում տեղի ունեցած առավոտյան դեպքերը։ Գիտեք, եթե ընդհանուր ժամանակագրությունը նայեք, ապա այս հատկապես վերջին շրջանում սա տարբեր փուլերով դրսևորվել է, եւ 20-ի, եւ 21-ի, եւ 22-ին, եւ 23-ին, եւ 24-ին։ Հիմա մենք այս պահին ունենք մի իրավիճակ, իդեպ նախորդ շաբաթ եւ նաեւ այս շաբաթ ԵՄ պատվիրակության ղեկավարի հետ, նաեւ Եվրամիության online-ման քաղաքականության մասով հատուկ բանակցի հետ մեր խմբակցությունների տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում ես եմ այդ հանդիպումներից մեկին մասնակցել, նաև առիթ ունեցել ենք այդ թեմայով խոսելու, այսինքն սա մի գործընթաց է, որը հենց այսօր չի հասունացել, բայց սա այն ժամանակահատվածն է, երբ որ ակտուալությունը առավել մեծ է եւ կան այնքան կուտակված հարցեր, որ անհրաժեշտություն է առաջացել նաև այդ ֆորմատով հանդիպում անելու։ Կրկնեմ, մեր համար նախընտրել է, որ դա կազմակերպի հնարավորինս շուտ, բայց ելնելով որոշակի տեխնիկական հարցերից, որը մեզանից կախված չէ, այս պայն դժվար է ասել, թե դա այսօր վաղը, թե մի քանի օր հետո տեղի կունենա։ Դուք կարծում եք իսկապես իրենք տեղյակ չեն, ինչ է կատարվում, նույնիսկ իրանց հետ կապված ներքին գործերի նախարարությունը քիչ առաջ հայտարարել է, որ ոչ մի բնություններ չի եղել, միջտեղ այն մարդիկ, ովքեր հայտնվել են ոստիկանական բաժանմունքում, հետո ասել են, պատմել են, որ եղել են, այսինքն իր այդ կազմակերպությունները եվրոպական երկրների դիվանագետներն այստեղ տեղյակ չեն այդ իրավիճակից, թե այսպես, քանի որ այս իշխանությունը այսպես շատ ակտիվ արևմտյան երկրների հետ է համագործակցում եւ այլն, այսպես ասած աչք են թաքում, կա այդպես միտում, ինչ կարծում եք։ Գիտեք, այս պահին ես արդեն նշեցի, որ կարիք կա դիջքորոշումի ճշգրտումներ անելու, ունենք այս թեմայով շատ ավելի անկեղծ, խորը եւ բովանդակային քննարկումներ ունենալու եւ կարծում եմ, որ այդ հանդիպումից հետո շատ ավելի ճիշտ եւ օբյեկտիվ կլինի հայտարարությունը անել, այս պահին կորեկտ չեմ համարում նախապես հայտարարություն հնչեցնելը այդ թեմայով, իհարկե դրա համար ներողություն եմ խնդրում, բայց այս թեմային այդ փակ քննարկումից հետո անպայման կանդրադառնա։ Մի բան ավելացնեմ, ես պարոն Աբրամյանի ասացին, անշուշտ տարբեր կարծիքներ կան եւ բնականաբար չափազանց կարեւոր է այս հանդիպումը, դրա համար մենք դիմելով այս քայլին եւ կարեւորելով հրատապությունը, անկամ եթե վաղն էլ է հնարավոր, մենք պատրաստ ենք ազգային ժողովում հենց այդ հանդիպումը կազմակերպել, մենք ուզում ենք նաեւ որ այս ներկայացուցիչները նաեւ ընկալեն, ըմբռնեն, որ խոսքը գնում է ազգային ժողովի Հայաստանի օրենսդիր մարմնի երկու ընդդիմադիր խմբակցությունների համատեղ նախաձեռնության մասին, երկրները եւ կազմակերպությունները, որոնք թվարկեց պարոն Աբրամյանը, ուրեմն Եվրոպական միության պատվիրակության ղեկավարի, Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավարին, միավորված ազգերի կազմակերպության հայաստանյան ներկայացուցչությանը, համաշխարհային բանկի ներկայացուցչությանը հայաստանյան, որոնք իրականացրել են ֆինանսավորումներ, ծրագրեր են հաստատել, ռեպորտներ են գրում այդ վերաբերյալ, երկրներից Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կանադայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի եւ բոլոր այն երկրների, որոնք որ իրականում կամ ներգրավված են եղել այդ ծրագրերում ֆինանսավորման տեսքով, քաջալերանքի տեսքով կամ գնահատականների տեսքով, չափազանց կարեւոր է, որպեսզի այս երկխոսությունը, այս քննարկումները իրականանան եւ մենք էլ հասկանանք, ի վերջո ում հետ գործում ենք։ Գործում ենք իսկապես անկեղծ այս բարեփոխումները ֆինանսավորող երկրների այնպիսի ներկայացուցիչների հետ, որոնք ուզում են ճշմարտությունը իմանալ, թե ունենք կեղծ պատկեր։ Մենք լիահույս ենք, որ արագ կարձագանքեն ներկայացուցիչները, որպեսզի մենք կարողանանք իրենց հետ լիարժեքորեն բոլոր կոմպոնենտներով, նշված ուղղություններով անդրադառնալ այս հարցերին։ Ինչ վերաբերում է իրանցի դեպքերին, ակնհայտ է, որ տևական ժամանակ արդեն
ժողովրդական ընդվզումը, որ տեղի ունեցել և շարունակվում է, ակնհայտորեն հիմնված է ոչ թե այս կամ այն կուսակցական նպատակների կամ ներքաղաքական, այլ հայրենիքի պաշտպանության դիրքերից մարդկանց անմիջականորեն մտահոգող հարցերն է, որ օրակարգ է բերվել։ Եվ կիրանցում այսօր տեղի ունեցածը եւս մեկ անգամ ապացուցում է, որ եթե ժողովուրդը ամբողջությամբ չընդվզի այս ազգադավ իշխանությունների գործողություններին, սրանք վերջում Հայաստանից թողելու են միայն հ անունը կամ դարձնելու են այս երկիրը, ինչպես ժամանակին ասել եմ, Քրպստան կամ իրենց ուզած ցանկացած անվանումով կամ առնվազն Վիլայետ, ինչ որ մի թուրք ադրբեջանական իշխանության ներքո։ Մեր այս պայդրությամբ մեր պատգամավորները գտնվում են Իրանցում, մեր քաղաքացիների կողքին, հուսանք, որ նաև կլինեն կոնկրետ հաղորդումներ հանցագործությունների մասին, որտեղ այդ հաղորդումները թե տեղի բնակիչները, ու նկատմամբ կիրառվել է ուղիղ բռնություն, հասկանում եք, վնասվածքներ են ստացել, եւ այդ ֆիզիկական ուժի գործադրումը, որ իմտի նախորդեր նույն ոստիկանության պատշաճ հաղորդումը գլխավոր դատախազությանը, հա, որ կիրառվելու է ֆիզիկական ուժ, հնարավոր են վնասվածքներ եւ նաեւ հաստատի վնասվածքների վերաբերյալ ինֆորմացիա դիտան։ Հիմա նաև դրանք հաշվի առնելով կարծում եմ, որ այս գործողությունները անհրաժեշտություն են։ Այսինքն դուք կարծում եք, որ անհամաչափ ուժ է կիրառվել։ Միանշանակ ոչ թե կարծում եմ, դա հաստատվում է նաև նույնիսկ անգամ այն փոքր տեսանյութերով, որ մարդիկ հասցրել են տեղադրել։ Այնքան ակնհայտ է դա, որ այստեղ քննարկելու ենթակա բան չկա անգամ։ Հիմա ես կարծում եմ, նույն գլխավոր դատախազությունը կամ քննչական ծառայությունը կոմիտեն կամ հակակոռուպցիոն կոմիտեն արդեն պետք է քրեական վարույթներ նախաձեռնած լինեն։ Բանյասյան, դուք միջազգային հանրությունից ինչ ակնկալիք ունեք այս կարագայում, որովհետև տեսեք, Արցախի էթնիկ զգումից հետո, Հայաստանի տարածքները ադրբեջանացիների ներխուժումից հետո, նախորդ տարիներին բազմաթիվ ոստիկանական բռնություններ են տեղի ունեցել։ Այդ ամեն ինչից հետո դուք միջազգային հանրությանը դիմում եք, որ ինչ անեք, Բանյասյան։ Շատ պարզ, դրա պատասխանը շատ պարզ է։ Մենք ունենք գործ ունենք հայտարարությունները, դա ինչ է տալու։ Տեսեք, նույնպես դեպի եւ Freedom House-ի հայտարարությունների մեջ կան նաեւ որոշակի գնահատականներ ուղված այս նշված ուղղություններին, բայց դա լիարժեք չէ, ամբողջական չէ եւ շատ ավելի խորքային թե տեղեկատվության եւ թե իրենց հետ քննարկելու անհրաժեշտություն ունենք։ Այս այն կառույցներն են, որոնք կամա թե ակամա ֆինանսավորում են եւ հաստատում են ծրագրեր։ Մեր նպատակը ոչ միայն հասկանալ իրենց պատկերացրած ֆինանսավորված ծրագրերի արդյունքը համապատասխանում է այսօր երկրում ստեղծված վիճակին, այս ոստիկանապետական համակարգի ստեղծմանը, թե այնուամենայնիվ իրենք այլ բան են ակնկալել, այլ բան են ուզեցել տեսնել եւ որտեղ են պրոբլեմները, որ պետք է լուծվեն։ Մենք սրանով ավարտենք, որովհետեւ հիմնական նպատակը այս մեր նախաձեռնության մասին ներկայացնելն է, հուսանք, որ այս առաջիկայում էլի լրացուցիչ ինֆորմացիա կփոխանցենք ձեզ։ Կասկածներ ունեք, որ այդ մարմինները այդ բարեփոխումների անդամ տեղել են ուրիշ նպատակներով, դա էլ նաև։ Տեսեք, ակնհայտ է, չէ՞, արդյունքը բռնապետությունը հաստատված երկրում, ոստիկանապետությունը։ Իսկ տեսեք, թե քաղաքացիների նկատմամբ կամ քաղաքացիները ինչպես են վարվում այն ուժերի նկատմամբ, որոնք որ բռնություն են գործադրում իրանց նկատմամբ։ Մենք չենք ուզում հասնենք այն մակարդակի, որտեղ քաղաքացիները ինքնադատաստանի մեխանիզմին անցնեն։ Եթե այս իշխանությունների նպատակը դա է, այդ նշանակումը չկա ոչ միայն ժողովրդավարական, հասարակական, իրավական պետություն, դրանց նշույլն անգամ չկա։ Եվ թույլ տվեք այլ շատ չխորանալ այս թեմայի, որովհետև շատ ավելի լավ կլինի այդ հանդիպումից հետո ավելի մանրամասն խոսել, կընտրեմ։ Իրանցին կարճ հանդրադառնամ, ասեմ, որ ես ինքս այս չեփազրուցից հետո մեկնելու եմ տեղում հասկանալու իրավիճակը, տեսնելու թե ինչով մենք նաև որպես պատգամավորներ կարող ենք տեղում եւ սատարելու եւ օգտակար լինելու տեսանկյունից մեր ծառայությունը նաև առաջարկել, մեր շատ գործընկերները արդեն իրանցում են։ Ես այս մասով մեկ բան եմ ուզում ասել։ Տեսեք, ինչ է իրական իրանցում տեղի ունում։
տեղի ունենում այն, ինչ որ եղավ Բաղանիսում, եղավ Ոսկեպարում եւ դա տեղափոխվել է Կիրանց եւ ըստ էության, եթե այս ամենը չկասեցվի, դա նաեւ տեղափոխվելու է սահմանագծի այլ հատվածներ, այսինքն ոստիկանությունը մեծաթիվ ուժերի միջոցով այսպես կոչված բլոկավորում է այն հատվածները, որոնք պետք է միակողմանի հանձնվեն Ադրբեջանին, դա ուղեկցում է սկզբից տեղեկատվական նախապատրաստությամբ, որի վերջին ակորդը Կիրանցի մասով երեկվա Նիկոլ Փաշինյանի հարցազրույցն էր, դրան հետևում է նաև բռնությունների գործողություններ, միջև այդ նաև փորձում են մեկուսացնել եւ նաև անազատության միջոցով մարդկանց, ովքեր ակտիվություն են դրսևորում իրենց գյուղի, իրենց տների եւ իրենց հայրենիքի պաշտպանության համար, եւ վերջին փուլը նաև լինում է այսպիսի գործողությունները։ Եթե այս փուլում հնարավորություն չեղավ դա կանգնացնելու, ապա սա մենք տեսնելու ենք հաջորդ փուլերում մեր հայաստանյան այն բնակավայրերի ուղությամ, որտեղ իշխանությունը շարունակելու է ադրբեջանական օրակարգով այսպես կոչված սահմանային ճշգրտումներ իրականացնել։ Պարոն Աբրահամյան, վարչապետը հայտարարում է, որ իրականում այս 4 գյուղերի սահմանազատումը 4 գյուղերով սկսելով իրավիճակի այսպես ագրեսիայի հան նվազեցման գործընթաց է ավելի շատ գնում, այսինքն հնարավորինս զսպելու գործընթաց, հա, ագրեսիան, ինչու դա ձեզ չի համոզում։ Մենք չենք կարծում, թե այս գործընթացը երկարաժամկետ կտրվածքով մեր տարածաշրջանին եւ Հայաստանի Հանրապետությանը խաղաղություն է բերելու, որովհետեւ այն քայլերը, որոնք այսօր են իրականացվում, ըստ էության ամրապնդում են Ադրբեջանի գերակայությունը եւ բավականին մեծ հարված են հասնում Հայաստանի դիմադրողականությանը, պաշտպանողականությանը եւ կենսունակությանը, հետագայի համար հնարավորություններ ստեղծելով Ադրբեջանի համար մնացած մյուս հարցերում եւ սահմանագծման եւ սահմանանշման աշխատանքների մյուս բնակավայրի մասով եւ Ադրբեջանի պահանջած եւ այս պահին էլ զուգահեռ հայտարարվող Միջանսկի հարցով եւ մնացած մյուս բոլոր խնդրարույս թեմաներով Ադրբեջանի համար բանակցային առավելությունները էականորեն մեծացնել։ Ես ներողություն եմ խնդրում մի քիչ կարճ արձագանքել համար, թեման բավականին լայն է, բայց ես այս եւ մի շարք այլ թեմաներին նաեւ առաջիկայում ազգային ժողովի բրիֆինգին անդրադառնալու եմ շատ ավելի մեծ թեմայով, որովհետեւ ես հայտարարությունների ժամին, գիտեք, հանդես եմ եկել հայտարարությամբ, նաեւ ըստ էության ցույց տալով, որ կան լրջագույն խնդիրներ այն քարտեզների հետ կապված, որով իրականացում է այդ աշխատանքները, դրան եւ կադաստրի կոմիտեն է բավականին խնդրահարույց պատասխան տվել, եւ որոշակի տարբերվող նաեւ պատասխանը նաեւ Նիկոլ Փաշինյանն է այս թեմայով տեսել, ես հետ կապված լրացուցիչ արձագանքելու եմ եւ չեպազրույցի եւ հայտարարության միջոցով ուղղակի այս իրավիճակում խնդրում եմ սահմանափակվենք այսքանով եւ շնորհակալություն եմ հայտնել ձեզ։ Մենք կարճաց փորձելու ենք այդ հանդիպման ժամանակ օրինակ ստանալ հարցի պատասխանը, արդյոք եթե դա մտածում եք, որ պատշաճ չի արձագանքվում, արդյոք փորձել եք հասկանալ, որ արոմիցյան թեպից այս չարձագանքը պայմանավորված է օրինակ նշանցողի իջեցնելով նման հարցի պատասխանը։ Արեք հիմնական այդ հետևությունը թողնենք փակ հանդիպանը եւ հանդիպումից առաջ կարծում եմ ճիշտ չլինի, որպեսզի ես այդ մասով լրացուցիչ մեկնաբանություն անեմ, բայց կարծում եմ, որ այդ փակ հանդիպումից հետո շատ ավելի մեծ հասելիք կլինի, քան մենք ունենք այս պահին։ Շնորհակալություն։ Որ հանդիպանը չկան, չներկայանան։ Դա էլ է միջայլոց։ Չի բացառում, իհարկե, արեք, բայց ժամանակից առաջ չընկնենք, էլ ամեն դեպքում հույս ունենք, որ հատկապես պարլամենտական երկրում պարլամենտական ընդդիմության առաջարկը չեմ կարծում, որ պետք է օդում մնա, եւ մենք ակնկալիք ունենք, որ այդ հանդիպումը այնուամենայնիվ կայանալու է, եւ այն հասարակները, որոնց նամակներ են ուղվելու, նաեւ շահագրգռվածություն են դրսեւորելու, որովհետեւ եթե նպատակը ժողովրդավարությունն է, օրենքի գերակայությունն է եւ դրա նկատմամբ կա անկեղծ մոտեցում, բնական է, որ այսպիսի ֆորմատով հանդիպումը ոչ միայն չպետք է մերժվի կամ սրան ոչ միայն չպետք է չներկայանան, այլ նրանք լրացուցիչ շահագրգռվածություն պետք է դրսևորեն եւ մտնեն քննարկումների առողջական դաշտ։ Այսօր եք նամակները հղելու։ Այո, հենց հիմա։ Շնորհակալություն։